I'll try to spawn it. Let's take it. Բարև ձեզ սարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Այսօրվա իմ այստեղ գտնվելու առիթը հայտնի է, այստեղ եմ պաշտոնապես արձանագրելու իմ կայացրած որոշումը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի առաջին տեղակալ Արման Սարգսյանին, Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատար նշանակելու վերաբերյալ։ Իհարկե, պարոն Սարգսյանը ձեզ բոլորիդ ծանոթ է, և նաև ուզում եմ ասել, արձանագրել, որ նա ողջ աշխատանքային գործունեությունը անցեկացրել ոստիկանական համակարգում, այսինքն ոստիկանության ակադեմիան ավարտելուց հետո, այսինքն ուրիշ որևէ տեղ չեք աշխատել, աշխատել եք միայն ոստիկանական համակարգում, և ես շատ կարևոր հանգամանք եմ համարում, ուզում եմ արձանագրել նաև, որ մեր կառավարության համար առաջնահերթություններից մեկը Հայաստանում ինստիտուցիոնալ կայացման խնդիրները լուծելն է, և ոստիկանությունը որպես ինստիտուտ շատ կարևոր է։ Իհարկե, ոստիկանությունը կարող ենք արձանագրել, որ բավականին կայացած կառույց է Հայաստանի Հանրապետությունում, բայց մենք բոլորս մեր առաջ խնդիր ենք դրել, որ պետք է ինքներս մեր առաջին հերթին ավելի մեծ խնդիրներ դնենք, ավելի բարձր նշաձողեր սահմանենք, և հույս ունեմ, որ մենք փոխադարձաբար հավատում ենք այդ բարձր նշաձողերը հաղթահարելու մեր ընդհանուր պոտենցիալի, և ես հույս ունեմ, որ այդ պոտենցիալի վերաբերյալ բարձր ինքնագնահատական կա նաև ոստիկանության համակարգում, սա շատ կարևոր է։ Ես ուզում եմ նաև, իհարկե ես վերջին մեկ տարին, ավելի քան մեկ տարին հեշտ չի եղել, ինքը բազմաթիվ բարդություններով լեցուն շրջան է եղել, և ես ուզում եմ նաև ձեզ բոլորիդ ոստիկանությանը շնորհակալություն հայտնել այս ընթացքում կատարած աշխատանքի համար, և մեր օրակարգի կարևորագույն հարցերից մեկը ոստիկանական համակարգի բարեփոխումներն են։ Այդ բարեփոխումների մեջ կարևորագույն նշանակություն ունի ոստիկանության տեխնիկական հագեցվածությունը, բայց ամենակարևորը թերևս բովանդակության փոփոխությունն է, որպեսզի մենք կարողանանք այն բովանդակությունը, ոստիկանության բովանդակությունը դարձնել ժամանակակից 21-րդ դարի պահանջներին և նոր Հայաստանի պահանջներին համահունչ, և պարոն Սարգսյան, հույս ունեմ, որ այդ խնդիրները կկատարեք։ Ըստ էության, ես ուզում եմ արձանագրել հետևյալը, որ այս թե ազգային անվտանգության ծառայության տնօրենի պարտականությունները ժամանակավորապես կատարող Էդվարդ Մարտիրոսյանը, թե ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատար պարոն Սարգսյանը, իրենք լիարժեք ոստիկանության պետի լիազորությունները իրականացնելու օրենսդրական հնարավորություններ ունեն, և հույս ունեմ, որ նրանք լիարժեք կգործեն, և մեր պայմանավորվածությունները հետևյալն է, որ մենք մի փուլ այս կարգավիճակում կաշխատենք, և եթե, ոչ թե եթե հույս ունեմ այդ ժամանակաշրջանի արդյունքները փոխադարձաբար գոհացուցիչ կլինեն, ես ուզում եմ այս հարցում լինել բացարձակ թափանցիկ, որպեսզի թերարժեքության այս կարգավիճակները հետ կապված թերարժեքության ինչ-որ ընկալումներ չառաջանան, թե ազգային անվտանգության ծառայության տնօրենի պարտականությունները ժամանակավորապես կատարող Էդվարդ Մարտիրոսյանի, թե պարոն Սարգսյանի պարագայում։ Այդ ժամանակաշրջանում, երբ մենք կարձանագրենք արդյունքների գոհացուցիչ լինելը երկուստեք, այս կարգավիճակը կունենա իր տրամաբանական շարունակությունը, բայց ելնել եմ ասում, պետք է արձանագրենք, որ փոխադարձաբար աշխատանքի արդյունքները պետք է մեզ բավարարեն։ Պարոն Սարգսյան, ձեզ դուք երկու բառ ասեք, ոչ հետո ես… Մեծ ավտո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, նախ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել, ինչպես նշեցիք, վերջին գրեթե 1.5 տարվա ընթացքում այդ դժվարությունների ժամանակաշրջանում ձեր հոգացության համար, որը
սկացել է մեր ողջ անձնակազմը եւ նաեւ ցանկանում եմ ուղղակի պարտավորվել, որ անելու եմ ամեն ինչ, որպեսզի արդարացնեմ ձեր հույսերը եւ եթե հնարավոր է մի փոքրիկ մեջբերում, որը իմ գործընկերները հիշում են, ես երբ որ նշանակվեցի ոստիկանապետի առաջին տեղակալ, ես ասացի, որ ինձ իմ տեսակին բացառիկ հնարավորություն են ձեռնել մասնակցել իմ բալիկների եւ բոլորիս երեխաների վաղվա լավ երկրի կերպմանը։ Ու կարծում եմ ամեն ինչ անելու եմ եւ այստեղ մեր կոլեկտիվի հնարավորությունների վրա չեմ կասկածում, որովհետեւ իրենք առողջ կորիզում են մենք ոստիկանությունում, ինձ սատարեն կանգնելու, օժանդակելու են եւ այն լավը, որը մենք ձեռք ենք բերել, փորձելու ենք ավելի բարելավել, հասնել դրամաբանական ավարտին, որպեսզի մեր երեխաները ապրեն լավ սահմանադրության այն չփոխվող հոդվածներին համապատասխանող երկրում։ Շնորհակալ եմ։